Սակայն երեկվա իրողությունները ապացուցեցին, որ միասնաբար ոտքի կանգնած ժողովուրդը կարող է նաև կանգնեցնել մեր երկրի համար այս աղետաբեր ընթացքը, մեր երկրի առջև կանգնած այս մարտահրավերները բերող այս ապիկար պետականաքանդ ապազգային իշխանությունների ընթացքը։ Պետք է ուշադիր լինենք նաև, որ սա չի նշանակում, որ մենք պետք է ոգևորվենք երեկվա մեր հաղթանակից, ոգևորվենք երեկվա մեր ձեռքբերումից, ոչ, մենք պետք է շատ ավելի զգոն լինենք, մենք պետք է շատ ավելի ցինիկ հարձակումների պատրաստ լինենք, որովհետև ես առավել քան համոզված եմ, որ երեկվա իրենց պարտությունը շատ ավելի լուրջ, հիստերիկ և կապրիս երևույթների առջև է կանգնացրել այդ մարդկանց, և հաջորդ ավելի հիստերիկ ու կապրիս հրահանգը կարող է շատ ավելի զգոնություն պահանջի։ Այնպես որ